Ժողովուրդը բարոյական համաձայնություն մնե երկ կողմանի հոժարությամբ եւ խոստումով գդարված, որում վկան գրլա ընդհանրապես ավելի բարձրաստիճան անցմա։ Աստվածաշնչական ուխտերու բարակային նույն ինքն Աստված գլա այդ վկան, իսկ մարդոց միջև գդարված ուխտի վկան գլա ընդհանրապես երրորդ անցմա կամ մի քանի վկաներ։ Ուխտ կնքել կնշանակե մեր անձերը վստահությամբ ցկել ուխտագիծին ձերքերուն մեջ, հաստատ գիտնալով, թե վստահության հիման վրա երկու կողմերն ալ պիտի հարկեն իրենց ուխտի պայմանները։ Պատմության ընթացքին Աստված ուխտի ճամփով մարդը իրեն գաբած, անոր հետ հարաբերության մեջ մտնելու, անոր ընթացք ուղղելու եւ զայն դաստիարակելու համար։ Ուխտը ցևով մը Աստուծո աշխատելագերտն է եւ անորմով Տարեր շարունակ Իսրայելի ժողովուրդը եւ ապա համայն քրիստոնեությունը իրեն գաբված բահեց եւ իր խոստումին համաձայնալ զանոնք շնորհներով զարդարեց։ Ուխտերը ընդհանրապես բարոյական համաձայնություններ են հիմնված հոժարագամության, վստահության եւ երդումներու վրա։ Նոյ, Աբրահամ, Իսահակ, Մովսես, Դավիթ, Սողոմոն եւ աստվածաշնչական զանազան անձնավորություններ զանազան տեսակի ուխտերու միջոցով հարաբերություն մշակեցին Տիրոջ հետ։ Ահա վասիկ կտեսնենք, թե ուխտը հիմնականին մեջ թարերու վրա երկարող եւ ցայ սորկոյություն ունեցող մարդ եւ Աստված հարաբերության շղթան է։ Երբ ուսումնասիրելով նայենք Աստվածաշունչին մեջ արձանագրված ուխտերուն, առաջին ուխտը կտեսնենք ստեղծագործության ժամանակ, ուր Ադամին պատվիրվեցավ հնազանդ մնալ Աստվածային ժուժգալության պատվերին, որպես վարձադրություն ամբողջ ստեղծագործության վրա իշխելու առանձնաշնորհումը ստանալու ուխտի նպատակ ունենալով հնազանդությունը։ Երկրորդ ուխտը Նոյի հետ, ուր Աստուծո շնորհքներ ճրհեղեղեն եւ մարդկության անօրինություններեն ազատիլ նորոգության ուխտի միջոցով վերաբրիլ, որպես նոր ստեղծագործություն նպատակ ունենալով նորոգությունը եւ բահբանությունը ամբողջ ստեղծագործության։ Երրորդը Մովսեսի հետ, Սինալերան վրա դրված դասնապանյա պատվիրաններու միջոցով ուղված նախաբես ստրուկ սակայն Աստուծո ցերքով ազատագրված Իսրայելի զավակներուն, նպատակ ունենալով զանոնք որպես Աստուծո ժողովուրդը դաստիարակել եւ խոստացված երգիրը շնորհել։ Չորրորդը նոր ուխտը մեղքերու թողության ճամփով Աստված գնքեց շնորհքի ուխտը հետակային եկեղեցի գոչվելիք համայնքի անդամներուն, այսինքն բոլոր հավատացյալ քրիստոնյաներուն հետ եւ բոլոր անոնց, որոնք մեղքերու թողության արժանանալով նոր մարդ կդառնան։ Աստված անոնց խոստացավ արդար տադաստան, երկնքի արքայություն եւ հավիտենական հանգիստ։ Հինգերորդը կարելի է նկատել անձնական ուխտը, որ Սուրբ Հոգվո ներգայությամբ ու ներկործումով նախաբես մեղավոր սակայն դարձի եկած հավատացյալ անհատները գտարցնե Աստուծո գործագիցներ, ժառանգորդներ, հիմնվելով Քրիստոսի դված սիրո երկու կերակրյուն պատվիրաններուն վրա եւ լերան քարոզի միջոցով դրված նոր ուխտի միջոցով։ Գալով Սուրբ Աստվածամոր վերապոխման դոնին Անիգահայ եկեղեցու համար առանձնահատուկ նշանակություն ունի, որովհետև ան իր մեջ կբարփագե գրոնական եւ ասկային թիմակի ձեռը։ Ան եկեղեցու 5 տաղավար դոներեն մեկը կհանդիսանա։ Վերապոխման դոնին արիթով, որուն ընտածքին Մեծիդանն Գիլիգո Գաթողիկոսությունը գնշե Սուրբ Աստվածածին վանքին ուխտի օրը, դեղի ունենա Աստվածաշունչին մեր ավանդության համացայն երախայրիկի եւ ոչխարի ընձայումը։ Ասիգա ոչ միայն իր պատմական հողեն արմադախիլ եղած հայ ժողովրդին թարավոր սովորություններուն շարունակությունն է, այլև հավատքի ցոլացումն է, որ կներգայացվի իր սրդի փերքեն առաջինը ամենագալին ընձայելու։ Ինչպես շատ դեր գիտեն, այս դոնին արընչությամբ ամեն տարի նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Կաթողիկոսին հովանավորությամբ եւ Կաթողիկոսարանի քրիստոնեական դաստիարակության բաժանմունքի գազմագերբությամբ Սուրբ Աստվածածին վանքի ուխտի դոնին արիթով դեղի գունենան Աստվածամոր նվիրված հոգեբարար դասախոսություններու, խորհրդածություններու եւ աղոթասացություններու շարքը։ Այս տարի հագարակ աշխարհի խառնակ վիճակին եւ իրարանցումին հայ ուխտավորը գոչված է հաստատ մնալու իր հավատքի մեջ եւ իբրև ուխտավոր անսասան քայլելով մնալու իր ուխտագնացության մեջ։ Թող մեր երկնավոր ամենագալ հայրն ու Փրկիչը Քրիստոս Սուրբ Հոգուին զորությունը բարգեւե յուրաքանչյուր հավատացյալի, որովհետեւ համբերությամբ եւ հավատքով լեցված գադարելա կորձվի յուրաքանչյուրին ուխտը, բոլորին ուխտը օրհնյալը լա։